Բարև ձեզ։ Ներկայացնում եմ Հերիացու անվան թիվ 1 հիվանդանոցային համալիրի ընդունարան եւ անհետաձգելի բուժօգնության բաժինը, որը գործում է հիվանդանոցային համալիրի ստեղծման ձևավորման օրվանից։ Բաժինը աշխատում է 24 ժամյա աշխատանքային գրաֆիկով, համալրված է վերապատրաստված եւ փորձառու մասնագետներով, ինչպես նաև ժամանակակից չափորոշիչներին համապատասխան սարքավորումներով։ Այստեղ տարբեր խնդիրներով դիմաց պացիենտներին ցուցաբերվում է համապատասխան բժշկական մասնագիտացված բուժօգնություն, կատարվում են դժվարամատչելի հետազոտություններ, որոնք թույլ են տալիս կարճ ժամանակահատվածում ախտորոշել հիվանդությունը կամ հստակեցնել այն։ Կորոնավիրուսային համավարակով պայմանավորված անհետաձգելի բուժօգնության բաժինը ևս ներառվեց նման հիվանդների բուժման իրականացման պլանում և իր առջև դրված խնդիրները կատարեց արդյունավետությամբ։ Առաջնային բուժօգնության բաժինը հանդիսանում է կրթական բազա քոլեջի համալսարանի ուսանողների և օրդինատորների համար։ Առողջ եղեք։